Մանր մունր խառնածին ասեմ, այլասեր ասեմ, սպասարկողա շնիկներ ասեմ, ծառայում են մեկ անձի։ Հետևաբար, որ ասում ենք մեր պայքարի ուղությունը փոխում ենք, նկատի չունենք, որ պայքարը դադարեցնում ենք, այն դառնում է ավելի թիրախային։ Նաև ասեմ, տեսեք, բացի արա այն գործից, մենք ունենք օրինակ կոնկրետ ծորի հրետանային դիվիզիոնի մասով քրեական գործը, 2.5 տարի ընթացող այդ քրեական գործի շրջանակներում ունենալով մեկ ձերբակալված արդեն եւ մեղադրանք առաջադրված Ջալալ Հարությունյան մարդասպանին, մինչ օրս որևէ առաջխաղացում չկա։ Նույնը ապրիլի 4-ին էս տականքի հայտարարությունից հետո, ինքնախոստովանականից հետո, որ երեխաներին հատուկ տալ են, մորթել են, որ հանձնեն Շուշին, հանձնեն Արցախը, որ թուրքերը մտնեն դատաշրջան, դա էր նշանակում։ Նորից, որևէ առաջխաղացում չկա, դուք հիշում եք անցյալ տարի մենք քանի ակցիա ենք արել դատախազության առաջ, անգամ պահանջում էինք, հույս ունեինք, որ կարող Արտուր Դավթյանը գոնե հետո որ խուսափի իրենց տոհմի ճակատին այդ խարանից դավաճանի, գոնե բռնի ծնողների արդար պահանջի այդ կողմը, բայց նորից որևէ արդյունք չեղավ, այդ գործը գիտեք միացվել էր Մոսես Հակոբյանի գործին եւ այդպես նորից փոշիացնում են։ Ես ինքս ունեմ քրական գործ Վահան Շերխանյանի մասով, խարդախության մասով, երբ ես իմ երեխային 12 ամիս չէի գտնում, այդ տականքը ինձ համոզեց, որ երեխաս ադրբեջանական բանդերից մեկում է, գումարեն շորթել բավականին մեծ, ընդեղ էլ կամ եք ձերբակալված, այդ անձը ում նա բերես ներկացրեց որպես հետախույզ եւ որի իբր թե այդ տեղեկությունը բերում էր, եւ ասում էր տղա Բաքվի բանտում ա մի ոտքից կաղալով ընդեղ գոյատևում ա, հասկանում եք, եւ այդեղ էլ մինչ օրս Վահան Շիրխանյանը չի ներկայանում առերեսման, նույնը այ ոնց որ արած առաջվա ՊՆ-ի նախարար Վազգեն Սարգսյանի տեղակալ, եւ այսպես շարունակ։ Այսինքն հիմա մենք ինչ ակնկալիք կարող ենք ունենալ մի համակարգից, որտեղ համակարգ չկա, այսինքն սրանք այս շները ծառայում են իրանց թուրք տիրոջը, ավելի շատ թուրքերի ներկայացուցիչին, որ այստեղ զավթել է իշխանությունը, հանձնում է մեր երկիրը, մորթում է մեր գենոֆոնդը, ինչ ակնկալիք ունենանք։ Հետևաբար այո, մենք մեզ այսօր այլ բան չի մնում, քան փոխել մեր պայքարի ուղությունը, ոճը, եւ հասնել նրան, որ սրանք հեռացվեն եւ վերջապես արդարադատությունը